Հարգելի գործընկերներ, այո, այս մեկօրյա դարձած քառօրյայի կուլմինացիան երեկվա հարց ու պատասխաններ, հավանաբար նկատեցիք, որ Հայաստան խմբակցության պատգամավորները փորձում էին հասկանալ վերջիվերջո այդ ինչ թուղթ է դրված սեղանին, որը Փաշինյանը այդքան ուզում է ստորագրի, այն Փաշինյանը, որը երդվում էր, որ ժողովրդի թիկունքում որևէ բան չի անելու։ Ինքը դա հիմնավորում է կոռեկտությամբ։ Այսինքն մարդը ուզում է կոռեկտ լինի Ալիևի նկատմամբ, ու նշեցնեմ, իր խմբակցության պատգամավորներից մեկը ժամանակին էքսկրեմենտներ էր կերակրում, այդ բառը ավելի համահունչ անունով կոչելով, բայց ինքը ուզում է կոռեկտ լինի Ալիևի նկատմամբ, բայց կոռեկտ չի սեփական ժողովրդի նկատմամբ։ Իսկ միգուցե սեփական ժողովուրդը չի ուզում այդ թուղթը։ Եթե ինքը պատասխանում էր Արցախյան հակամարտության խաղաղության պայմանագիրը ժողովրդի համաձայնությունը ստանալուց հետո ստորագրեր, բայց չէր մտածում, որ իր կառուցողական գործընկեր Ալիևը այն ժամանակ էլ կարող է նեղանա։ Ակնհայտ է, որ այս իշխանությունները շահանակում են իրենց, ինչ ուզում են կետել, բանակցում են քաղաքականությունը։ Թղթի կտոր վրան գրած խաղաղություն, իսկ ինչ է մեջը, չեն ասում։ Գախնի են պահում սեփական ժողովրդից։ Իրենց ողջ բանակցությունները, ողջ բանակցային գործընթացը բերեց Արցախի շուրջ բանակցությունների վիժեցմանը, պատերազմի, հիմա էլ իրենք են խոստովանում, որ պատերազմը կարող է վաղնել սկսել։ Կոպ 29-ն հենց վերջանա, շատ ռեալ է այդ ամեն ինչը լինելու։ Իրենք ասում են, մենք լեգիտիմ հիմք ենք ստեղծում, բայց իրենց ստեղծած լեգիտիմ հիմքը փաստորեն լեգիտիմ հիմք է տալիս Ադրբեջանին։ Ադրբեջանը գնալով ավելի լկտի անում է։ Այն ժամանակ, երբ սրանք ստեղ խոսում են, մենք լեգիտիմ հիմք ենք տալիս Ադրբեջանը, այս քանի օրվա ընթացքում երկու նոր պանջ առաջադրեց։ Չէ թող ժողովուրդը հանրաքվեյով հաստատի կապիտուլացիան, և թող Հայաստանի իշխանությունները պարջեն Արցախյան պատերազմի հերոսներին։ Այս մարդիկ տարական բան չեն հասկանում։ Նույն սխալը, որ համառորեն կրկնես, սխալը ճիշտ չի դառնա։ Սխալը ճիշտ չի դառնա։ Իրենք խոստովանում են, որ պատերազմը կարող է վաղնել, բռնկվի։ Բայց չեն փորձում խոստովանել, չեն հասկանում, որ ուրեմն պետք է փոխվի քաղաքականությունը։ Հավանաբար ինչ-որ պարտավորություններ ունեն։ Սիրով կպատասխանենք ձեր հարցերին։ Ազատություն։ Պարոն Խաչատրյան, երեք հարց ու պատասխանի ժամանակ դուք նաև ձեր խմբակցության մյուս պատգամավորները փորձում էիք հասկանալ, արդյոք որն է այն կետը, որի շուրջ Երևանն ու Բաքուն համաձայնության չեն եկել։ Հարցը նաև կապված էր Բաքվից պարբերաբար հնչող մի թեմայի հետ, ռևանշիզմի կարծեմ բացառում և նաև ադրբեջանցիների վերաբնակեցում, այդ մասին էլ էր հարց հնչում։ Արդյոք դուք անհանգստություններ ունեք, որ Բաքուն այս երկու հարցերը դարձրել է խաղաղության պայմանագրում, այսպես պահանջ արդեն ձևակերպ և սրանց հետ կապված ձեր դիրքորոշումը նաև ինչպիսին է, ինչպիսին պետք է լիներ, այսինքն ինչպես պետք է արձագանքեր սրան Հայաստանը։ Երեք ազգային ժողովի նիստին զուգահեռ Ադրբեջանում միջոցառում էր, որի ժամանակ խոսում է իրենց անհետ կորածների հարցերով հանձնաժողովի ղեկավարը, անկեղծ անունը չեմ հիշում ինչեր, երեկ որ ասեիք կհիշեի, այսօր չեմ հիշում։ Եվ մարդը հայտարարում է, որ Հայաստանը դեռևս պետք է պատասխան տա 3067, եթե չեմ սխալվում, անհետ կորածների համար, և այդ իր այդ ելույթի համատեքստում դարձել Հայաստանին մեղադրեց ռևանշիզմի մեջ։ Հայաստանի իշխանությունները, լավ, չեմ ուզում սեքսիստ երևամ, թե չէ կասեի խոնար հարսի պես, բոլոր նվաստացումները, բոլոր նվաստացումներին դիմանում են։ Բանակցային գործընթաց չկա։ Բանակցային գործընթացի ժամանակ կողմերը ներկայացնում են իրենց տեսակետները և բարի կամքով ձգտում են հասնել ինչ-որ հանգուցալուծման։ Ստեղ կա Ադրբեջանի կողմից պահանջ, հրահանգ, և այս իշխանությունները
Մաս-մաս, մեկիկ-մեկիկ ընդունում են, գալիս են ժողովրդին, փորձում են բացատրեն, որ դա իր լավագույն շահերից է բխում։ Այն որ Ադրբեջանը ծանր պահանջներ է դրել եւ որ դա կարող է վերաբերվեն նաեւ այսպես կոչված ռևանշիզմին, օրինակ, Վազգեն Սարգսյանի փողոցի առկայությունը Երևանի կենտրոնում ռևանշիզմի դրսևորում է։ Բացարձակապես չեմ բացառում։ Բացարձակապես։ Տենց է, ինչքան զիջում ես, այնքան ճշնամին առաջ է գալիս։ Ձեզանից որևէ մեկը չէր կարող պատկերացնել իրանք նույնպես, որ հանկարծ Ադրբեջանը կարող է 2004 թվականի հոկտեմբերի 1-ին պահանջի, որ Հայաստանը պատժի 24 թվականի ներողություն, հոկտեմբերի 1-ին, որ Հայաստանը հանկարծ պատժի պատերազմի հերոսներին։ Իր ձեր հարցին պատասխանա, այո, չեմ բացառում։ Ինչպես կսահմանեն ռևանշիզմը, այդ արդեն Ադրբեջանի ղեկավարության անսահմանափակ սադիզմի տիրույթներում է գտնվում։ Կներեք, պարոն Խաչատրյան, եւ ռազմական գործողությունների, հնարավոր ռազմական գործողությունների հետ կապված դուք ասացիք, որ եթե ճիշտ եմ իհարկե հիշում, եթե չէ դուք ուղեք, ասիք կարող է դա լինել ինչ-որ պայմանավորվածությունների նաեւ արձագանքը Բաքվի։ Ինչ է սա նշանակում, դուք կարծում եք, որ Բաքուն ինչ-որ պարտավորությունների պատճառով կարող է գնալ, չկատարման պատճառով կարող է գնալ ռազմական գործողությունների, ինչներ ձեր ասացի մի։ Ես ասում եմ, որ շատ հնարավոր է, որ Փաշինյանը ինչ-որ պարտավորություններ է ստանձնել, եւ հիմա Բաքուն գալիս է այդ պարտավորությունների հետևից։ Երեկվա իմ հարցում նաեւ երևի, չգիտեմ, նկատել եք, հիշեք թե չէ, նաեւ ակնարկար Դուշանբեի բանակցություններին։ Պատերազմից մի օր առաջ հիշում եք, չէ՞, ինչ ասեց Ալիևը։ Ալևի ասածը հետ վեջս չէր լինի, եթե չլիներ Փաշինյանի պատասխանը, որ ահա, եթե դու գաղտնի տեղեկություններ ես արտահոսք կազմակերպում, լավ, բանակցություններում նոր էլեմենտ եք մտցնում եւ գաղտնի տեղեկությունների արտահոսք եք կազմակերպում, ես էլ նենց բաներ կասեմ, որ Ադրբեջանը ներսից կպայթի։ Չասեց իհարկե, չնայած հենց դա ամենալավ պահն էր կամ հաջորդ օրը կռիվը սկսեց, բայց փաստացի չերկեցել Ալիևի մեղադրանքները, որ եղել են ինչ-որ պայմանավորվածություններ։ Եղել են, չեն եղել, միգուցե, բայց գոնե մի դրվագով եւ Փաշինյանի չհերքումով 4 տարի է անցել։ Չհերքումով ես կարող եմ ինձ թույլ տալ ողջամիտ կասկած հայտնել։